Թուրքիայի աշխարհում ամենաբարձր պաշտոնյան գիտեք ով է։ Ֆերիդուն Սինիրլիօղլու, ԵԱՀԿ-ի ղեկավարը, ով հերթականությամբ է զբաղեցրել այդ պաշտոնը, քանի որ մանդատը թուրքերինն էր։ Եղել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարը, հայկական բոլոր ռեզոլյուցիաների դեմ, հայերի ու մեր երկրի զարգացման բոլոր աջակցող ծրագրերի դեմ մարդ։ Հայտնի պրանկերները այսօր միջազգային սկանդալ են հրահրել նրա հետ կապնվելով եւ ներկայանալով որպես Հայաստանի վարչապետ։ Այդ խոսակցության ժամանակ Թուրքիայի նախկին արտաքին գործերի նախարարը, ով հիմա աշխարհում ամենաբարձր թուրքական պաշտոն ունեցող մարդն է միջազգային կառույցներում, ուղիղ հարց է տվել Հայաստանի վարչապետին, այսպես ասած, ասել՝ իսկ դուք կկարողանաք կաթողիկոսին փոխեք։ Кстати, вы можете это Ի դեպ, դուք կարող եք դա անել, կարող եք փոխել կաթողիկոսին։ Երբ նրան հարցրել են, իսկ վարչապետի ներկայացող մարդը, որպես Փաշինյան, այդ պրանկերը, իսկ դուք կօգնեք մեզ Կարապետյանի աջակիցների դեմ պայքարում, այս մարդը ասել է՝ մենք կանենք ամեն ինչ, ինչ պետք է։ Կարծում եմ, հաղթաթղթերը այժմ իմ ձեռքերում են։ Միակ բանն, ինչ կարող եմ ձեզ խնդրել, ձեր օգնությունն է այն դեպքերում, երբ բախվում ենք Կարապետյանի դաշնակիցների կողմից հնչող սուր քննադատությանը։ Այո, ես կանեմ հնարավոր ամեն ինչ։ Ձայնագրություն այսօր 11:30 կհրապարակվի։ Ասֆալտ, ժողովուրդ ջան։ Կարևորը ասֆալտը լավ լինի։